Բոլոր ժամանակներում ամենաարժեքավորը մայրական սերն ու հոգատարությունն է։ Աստված պահապան բոլոր մայրերին։ Խոնարհում ես եւ հարգանքս հերոս ծնած եւ դաստիարակած մայրերին։ Մամ ջան, տոնը շնորհավոր։ Սիրով շնորհավորում եմ բոլոր մայրերին, մայրության եւ գեղեցկության տոնի արդիվ։ Ուզում եմ, որ ձեր դեմքի ժպիտը երբեք չպակասի, եւ ուզում եմ, որ ձեր իմաստուն ու ճիշտ խորհուրդներով միշտ ձեր զավակների կողքին լինեք։ Շնորհավոր ապրիլի 7։ Սիրելի կանայք եւ աղջիկներ, շնորհավորում եմ ձեզ մայրության եւ գեղեցկության տոնի կապակցության։ Ցանկանում եմ միշտ լինեք գնահատված, սիրված, ցանկանում եմ լինեք առողջ ու երջանիկ, սիրվեք նաեւ որպես մայր։ Սիրելի մայրեր եւ քույրեր, շնորհավորում եմ ձեզ բոլորի ապրիլի 7-ը։ Ապրիլի 7-ը հայրենական եկեղեցում նշվում է որպես Սուրբ Մարիի Մարասվածածնի աղետման տոն։ Այդ տոնը հրճակվել է մայրերի եւ մայրության դեգանին սպասող կանանց օգնության օր։ Աստված պարապանց ձեզ բոլորի, առողջություն, երջանկություն ձեզ բոլորի։ Սիրելի հայ մայրեր եւ քույրեր, շնորհավորում եմ ձեզ ապրիլի 7-ը, ձեր գեղեցկության եւ մայրության տոնը։ Միշտ այդպես գեղեցիկ, հոգատար, լավ ազնվություն ունեք։ Դասիրակեք այնպիսի տղաներ, որպեսզի այն ինչ կործել ենք, ոչ չեմ յուսով նորից երբերենք։ Մենք շատ ենք սիրում ձեզ, առանց ձեզ մեր գործը, մեր անելիքները իմաց չունեն։ Շնորհալու ձեզ։ Ողջունում եմ մեր մայրերի և քույրերի։ Ապրիլի 7-ը ցանկանում եմ իրենց առողջության, երջանկության ամենալավ բաները, միշտ իրենց դերեսնենք երջանիկ, ամենակարևորը ուրախ, ոչ նեղվեն, ոչ էլ արցունք ետա իրենց աչքերից, միշտ իրենք պետք է երջանիկ լինեն, ու մեր գլխից էլ ամենակարևորը անպակաս լինեն։ Սա ևս մեկ առիթ է արժեորել բոլոր մայրերին, զինվորների մայրերի գլխավորությամբ ցանկանում եմ շնորհավորել ձեզ, ցանկանալով բարեկեցություն, երջանկություն և երկար տարիների կյանք։ Մամջան, տոնը շնորհավոր։